Բարև ձեզ, իմ զրուցակիցն այսօր Բագրատ եպիսկոպոս Գալստանյանն է։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավերն ընդունելու համար և արդեն հոգևորուշ ողջույն Աստված օգնական Սրբազան։ Աստված պահապան արփի ջան։ Շնորհակալ եմ։ Սրբազան, ձեզ հրավիրել ենք զրուցելու վերջին օրերում մամուլում բավական բուռն քննարկման արժանացած Պարքև արքիեպիսկոպոս Մարտիրոսյանի հարցազրույցը, որտեղ մեջբերելով Մեսրոպ Մաշտոցի խոսքերը, նշել էր, որ ով քրիստոնյա չէ, նա հայ չէ, հետո իհարկե բացատրություն եղավ, որ դա ընդամենը մեջբերում է եղել և որևէ կերպ չի ներկայացնում ոչ իր դիրքորոշումը և ոչ էլ նման մտադրություն է ունեցել, սակայն քննարկումները գնացին բավական այլ ուղղությամբ և լուրջ դժգոհություն կար կամ հյուրընկալում կար հանրության շրջանում, որ եկեղեցին կարծես թե փորձում է տարանջատել իր հոտը և ազգությունը նույնականացնում է կրոնի հետ։ Որքանով է սա եկեղեցու դիրքորոշումը և որքանով է հայ առաքելական եկեղեցուն ձեռնտու ազգությունը, ազգային ինքնությունը նույնականացնել կրոնի հետ, հատկապես այս ժամանակաշրջանում, երբ խնդիրներ կան հանրության ու եկեղեցու հարաբերությունների մեջ։ Մի քանի շերտով հարց տվեցիք, Արփի, այսինքն ամ յուրաքանչյուրի մասին երևի թե կարելի է երկար քննարկել ու խոսել, և բոլորն էլ շատ կարևոր են լուսաբանելու, պարզաբանելու համար, և ընդհանրապես այդ բոլորը հիմնված են թե պատմական փորձառության վրա, թե ընդհանրապես վարդապետական մտքի վրա եկեղեցու, և նաև բնականաբար այդ բոլորը ներդրված այսօրվա կյանքի մեջ, այսօրվա կյանքի լույսի ներքո և որպես առաջնայնություն գնահատելու իմաստով։ Այսօր անդրս պետք է ասեմ, որ ես պարզապես այսօր ձեզ անձնապես հարգելու պատճառով և այս հաղորդումը գնահատելու պատճառով եմ ընդունել հրավերը, այլապես այդ թեման կարծում եմ արեստածին թեմա է, երկրորդական այսօրվա իրականության մեջ այդպես առանցքային դերակատարություն չունեցող թեմա է, և մեկ իմաստով նաև, որ եկեղեցին որևէ կերպով պաշտոնական դիրքորոշում այդ իմաստով չի հայտնել, եթե հայտնելու լիներ, դա մեր գրասենյակից պիտի դուրս գար, և մենք չենք անդրադարձել այդ թեմային։ Բնականաբար քննարկումներ, վերլուծություններ, ներքին, այսպես ասած, վերլուծական բանավեճեր տեղի ունեցել են, բայց այդուհանդերձ պաշտոնական դիրքորոշում չկա։ Մենք գտնում ենք մի փուլում, որպես գրասենյակ, որպես Մայրաթոր Սուրբ Էջմիածին եկեղեցի, որ ընդհանրապես հանրային կյանքի վարդապետությունը, սոցիալական դոկտրինան մշակելու գործընթացի մեջ ենք և անընդհատ բախվում ենք այս կետի հետ։ Հիմա գալով Սրբազանի խոսքին կամ ընդհանրապես նման հնչած արտահայտություններ, նախ ասեմ, որ արդեն անդրադարձակ դուք, որ դրա մասին վերաբերմունք է արտահայտվել, և կարծում եմ այստեղ խնդիրը ոչ թե ինչու է ասել կամ ինչու ասվեց, ես կարծում յուրաքանչյուր մարդ իրավունք ունի ամեն ինչ ասելու, բոլոր իրավապաշտպանների, բոլոր մեր հասարակական կյանքի մարդու իրավունքի տեսակետից խոսողների համար եմ դա ասում, որ յուրաքանչյուր մարդ իրավունք ունի ինչ ուզենա, այն էլ ասելու, և դա իր կարծիքն է, իր մտածումն է, իր արտահայտության կերպն է, անկախ նրա դիրքից, պաշտոնից, իրավիճակից։ Ուրեմն գաղափարական դաշտի մեջ, եթե գաղափարական ասելիքներ կան, պետք է գաղափարապես էլ հերկվեն ու մերժվեն դրանք։ Ես ինչ տեսա երկրորդ երեսը, ես անձնապես մի քանիսը տեսա, չուզեցի այլևս խորամուխ լինել, անձնական հարցակումներ, վիրավորանքներ, չգիտեմ, ամենավերջին լսվածն ու չլսվածը, սա արդեն ես կարծում եմ, որ կարծես մի սպասելու ինչ-որ բանի արտահայտության և միանգամից հարցակվելու ցույց տալու համար, թե ինչքան զայրացած է հանրություն, ես այդպես չեմ կարծում ամեն դեպքում։ Եվ երկրորդ բաժինը, որ պիտի ասեմ, գալով ձեր հարցումին, թե ինչքանով է անհրաժեշտ նույնականացնում, հայ եկեղեցին ոչ մի անգամ չի նույնականացրել, դա պատմական բնական շարժում զարգացումը տեղ ունեցել մինչև այսօր։ Եվ ես ձեզ ասեմ, հայ եկեղեցին իր հոգևոր առաքելության մեջ շատ բաների պատճառով տուժել է, ուղղակի բուն, զուտ, մաքուր հոգևոր առաքելություն իրականացնելու, որովհետև առաջնահերթությունը դրվել է ազգապահպանությունը, պետականաստեղծությունը, պետականաստեղծումը, և ընդհանրապես այդ զարգացման մեջ երկրորդական պլան են մեղվել այն բարձրագույն գաղափարները հոգևոր իմաստով, որոնք ուղղված են կոնկրետ մարդու հոգուն, Աստծու և մարդու ներդաշնակ ապրելուն, Աստծու և առաջագործության ներդաշնակության, մարդու փրկությանը և այլն, և այս գաղափարները, որպես հոգևոր ընկալումներ, կարելի ասել ամբողջ պատմական ժամանակահատվածում
այդպես ուժեղ չեն շեշտվել, որքան ազգային նկարագիրը։ Մի օրինակ պիտի տամ, եւ թող բոլորը բացատրեն դա։ Ոչ ոք չի նույնականացնում, նորից եմ ասում, բայց զարգացումները այդպես են գնացել։ Եվ Երուսաղեմում այսօր մենք ունենք հայոց պատրիարքությունը, հայկական ներկայություն ունենք։ Ուրեմն 4 կամ 3 կրոններին հետ միասին այնտեղ ապրում է հայոց պատրիարքությունը։ Ինչը հրեաներ, մահմեդականներ, քրիստոնյաներ եւ հայեր։ Հիմա մեկը կարող է ինձ բացատրել, թե այս 3 կրոնների կողքին հայությունը, կրոնը, ազգությունը ինչպես է ներկայանում։ Այնտեղ ոչ մի ազգային դիմագիծ, նկարագիր, ոչ մի բան չկա մյուսների պարագային։ Եվ ամբողջ քրիստոնյա աշխարհի կողքին գոյություն նաև հայություն։ Եվ մենք մեր պատմաբանների վերլուծությունը, եթե չեմ սխալվում, այս պահին կարծեմ Նիկոլ Աղբալյանն էր, որ հստակ կերպով շատ պարզ է դա, ինչպես լուսավորիչը հայությանը քրիստոնեացրեց, այնպես էլ Մաշտոցը քրիստոնեությունը հայացրեց։ Եվ դա շատ հստակ է, որովհետև հիմա մի թեմայից մյուսին եմ գնում, դրա համար է ասում շատ երկար խոսելու նյութ է, փորձում եմ սահմանափակվել։ Բացվելու է հաջորդ հարցը, ովքեր են դեպքում այն հայերը, ովքեր աթեիստ են, կաթոլիկ են կամ, չգիտեմ, բողոքական են կամ առհասարակ մահմեդական են։ Ոչ ոք չի զանազանում, արփի։ Ուրեմն հետեւյալն է խնդիրը։ Որպես հավաքականություն, ամբողջություն, ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը իր ընտրանքը կատարել է։ Իր ընտրությունը կատարել է քրիստոնեական քաղաքակրթության մշակույթի ընկալմամբ եւ ապրումով եւ կիրառմամբ, նաեւ գործադրմամբ։ Եվ այդուհանդերձ կան անհատական որոշումներ եւ ընտրություններ, ոչ ոք որևէ մեկին իր անհատական որոշման, գաղափարական ընկալման, իր անձնական նեղացածության կամ որոշակի խնդիրների կամ պարզապես համոզմունքի պատճառով ընտրած ճանապարհի մեջ ոչ մեկ չի խարանում նրան, ոչ մեկ չի դատապարտում եւ ոչ էլ դուրս են դնում այն ընդհանուր պատկերից, որ կոչվում է հայություն, որը իմիջայլոց ասեմ եւ շատ ուղղակիորեն ասում եմ, եւ եթե որևէ մեկը կարող է ինձ հակառակ համոզել, շնորհակալ կլինեմ, խախուտ հասկացություն է, որովհետեւ մինչեւ այսօր բազմաթիվ կոնֆերանսներ, քննարկումներ, վերլուծություններ ամենաբարձր աստիճանից մինչեւ ամենաներքինը համապարփակ լուծում չեն տվել, թե ով է հայը։ Ոմանք կապում են աշխարհագրությանը հետ, ոմանք կապում են հոգեվոր հավատքի ընկալման հետ, ոմանք լեզվի հետ, ոմանք այլ ատրիբուտների հետ։ Ես մարդիկ գիտեմ դրսում, ապրել եմ Կանադայում, ոմանք լահմաջուր ուտելու, քեբաբներ ուտելու, բազարներին մասնակցելու հետ են կապ, տարեկան մեկ անգամ իրենց հայության ինքնարտահայտությունը այդպես է լինում։ Հիմա ոչ ոք չի արգելում մարդկանց, յուրաքանչյուր թող իր ընկալումն ունի, բայց որպես ընդհանուր ամբողջություն մենք նաև պետք է ոչ միայն ներքին աչքով դիտելու լինենք, նաև արտաքինից գնահատելու, այսինքն դրսի աչքով գնահատելու։ Եթե այսօր աշխարհի հետ խոսում ենք մենք, մեզ ակամայից առանց ասելու նույնիսկ նրանք, ովքեր ճանաչողություն ունեն, միանգամից ընդունում են որպես քրիստոնյա, հետո է բացվում քո անհատական վերաբերմունքն ու զգացումները։ Մեզ այդպես են ընկալում մարդիկ, դրա համար են մեզ ասում, որ դուք կարող եք այս տարածաշրջանի քրիստոնեական բաստիոնը լինել, թե արևմուտքի, թե արևելքի միջև։ Եվ չեն խոսում անհատական զգացումների մասին, անհատական պատկերը գաղափարին, դրանք դատապարտելի չեն։ Ինչպես քաղաքականության մեջ, ինչպես տնտեսության մեջ, ինչպես որևէ մշակույթի մեջ, բոլորը չեն, որ դասական երաժշտություն են սիրում, եթե դասական երաժշտություն չեն սիրում, չի նշանակում, որ այդ մարդիկ մշակութային դեգրադացիա ունեն իրենց մտքի մեջ, չէ՞։ Սրբազան, դա նորմալ է, երբ աշխարհիկ մարդիկ դիտարկում են այդ տեսանկյունից, բայց արդյոք եկեղեցուն ձեռնտու է նման հոգևորականի բերանով նման եզրակացություններ կամ, չգիտեմ, ձևակերպումներ անել, նորից եմ կրկնում, այն էլ հիմա, երբ եկեղեցին խնդիրներ ունի հանրության հետ հարաբերվելիս։ Եվ դուք խոսեցիք նաև սոցիալական հայեցակարգի մասին, արդյոք այդ հայեցակարգի բացակայությունն է, որ առ այսօր սոցիալական կյանքը կամ հանրային կյանքում եկեղեցին չունի բավարար ներգրավվածություն կամ գուցե ունի։ Եվ ընկալում է հակառակը։ Ներգրավվածություն բնականաբար ունի, գոհացնողը բավարար այդ աստիճանը, ես կասեմ թերևս ոչ, ինքնա քննադատությամբ ասելով ոչ, եւ այդուհանդերձ պետք է ասեմ, որ այդ ամբողջ պատրաստության շրջան է ընթանում, որովհետեւ ես հիմա նորից չեմ ուզում բացատրելու, արդարացումները փնտրելու եւ այլն։ Ուզում եմ ասել, որ նաեւ արտաքին այդ ներկայացումները ավելի շատ են, քան թե իրականում տեղի ունեցողները։ Իրականում ինձ համար պատկերը տեղի ունեցող հանրության հետ հարաբերության, բնականաբար բոլոր խնդիրներին զուգահեռ այսօր եկեղեցիներում
հատկապես երիտասարդության ներկայությունը, այսինքն մենք ինչ էլ խոսենք գործնական իմաստով, կյանքում, կիրակի օրը պատարակին երկու ժամ կանգնող երիտասարդ երիտասարդուին այլ բանը վկայում։ Այսօր բազմաթիվ ոլորտներ կան, որտեղ ուղղակիորեն ներկայություն ունենք, բայց ուրիշ բան եմ ուզում ասել, սիրելի Արփի։ Երկրորդ կողմից էլ, երբ այդ ներկայությունը հանրության հետ հարաբերության շատ կոնկրետ որոշակի կերպով տեղի ունենում, իմ պարագային կարող եմ ասել, անընդհատ ձայներ են լսվում, որ եկեղեցին ինչ գործ ունի այս ոլորտում, կամ այս խնդիրների հետ, կամ այս հարցերի հետ։ Հիմա եկեղեցին գործ ունի, թե գործ չունի, այսինքն ով պիտի որոշի դա, ցուցանիշը որտեղ է լինելու, սահման ովը գծելու։ Ինձ թվում է եկեղեցին։ Ամեն։ Ինձ թվում է եկեղեցին։ Ճիշտ այդպես, հետևաբար այն ոլորտներում, այն միջավայրը, որտեղ կարողությունը կամ մարդուժը կա, հնարավոր բոլոր միջոցները կան, բնականաբար ներկայությունը ավելի առարկայական տեսանելը, քան թե այնտեղ, որտեղ դրանք պակասում են, սակավ են։ Եվ պետք է ասեմ, որ այս իմաստով նաև որոշակի մտածողության ձևավորումը պետք է, մտածողություն ստեղծելու, որին կոչված է, նորից եմ ասում, մեր գրասենյակը։ Մեր գրասենյակը ընդամենը 1.5 տարվա կյանք ունի, բոլորովին նոր իմաստով, բոլոր նրանք, ովքեր պահանջում են սոցիալական հայեցակարգ, իրենք շատ լավ տեղյակ են այդ գրասենյակի գոյությունից, գիտեն նաև ով է ղեկավարում այդ գրասենյակը և շատ լավ ծանոթ են իր հետ։ Եվ մինչև այսօր որևէ մեկը որևէ հարցով չդիմեց կամ գոնե օգնելու իմաստով իրենց իմաստությունը բաշխելու մեզ հետ, չեղավ նման բան, և բնականաբար մենք այդ ճանապարհի վրա ենք և նոր մտածողություն ստեղծելու վրա ենք։ Եկեղեցին այսօր և այդ ձևակերպումները արդեն իսկ արտահայտվում են վարդապետական մտքով, և եթե այսօր վերջի շրջանին աստվածաբանական, վարդապետական, չեմ ասում շատ խորքով, բայց գոնե ոլորտային իմաստով, զանազան ոլորտների մասին երբ խոսում ենք, արդեն իսկ որոշակի վարդապետական ուղղվածության մտքից բխած գործողություններ են, որ տեղի ունենում։ Ես կարող եմ ասել, օրինակ, ընտանեկի բացատրությունը, առողջապահական բոլ և այլն, և շատ այլ կետեր։ Այդ իմաստով եմ ասում, որ այո, ձեռնտու, ոչ թե ձեռնտու, լավ բառ չէ ձեռնտու չեն, այլ սխալ է ընդհանրապես խոսել այդ բաժանարար գծերի մասին, և եկեղեցին երբեք չի խոսում դրա մասին, բացարձակ չի խոսել, ոչ 4-րդ դարում, ոչ էլ 21-րդ դարում, այդուհանդերձ եթե խոսեր, իր իրավունքն էր խոսելու, բնականաբար իր իրավունքն էր, և կարող էր շատ հանգիստ կերպով հարցը դնել, ասելու համար, բայց դա կդիտարկվեր որպես կրոնական ֆաշիզմ։ Ինչ որ կլիներ, կարևոր չի։ Եթե կաներ, իր իրավունքն է անելու, չէ՞, կրոնական ֆաշիզմ կդիտարկվի, նացիզմ կդիտարկվի, ինչ կուզե թող դիտարկվի, բայց եթե աներ, դարձել եմ ասում, ոչ թե թող չմենը մեկնաբանի, իր իրավունքն էր անելու, որովհետև ըստ էության իր տվածը այնքան շատ է, որոնց հետ մենք անկախ մեր գաղափարական հոգևոր ընկալումներից մենք մեզ ուզում ենք նույնացնել։ Ես շատ պարզ վերջին օրինակ կտամ, որպեսզի աբսուրդ, աբստրակտ բաներ չասեմ, ուրեմն Վատիկանում Գրիգոր Նարեկացին հրճակվեց որպես տիեզերական վարդապետ։ Ես չգիտեմ մի հայ, անկախ նրա գաղափարական հոգևոր ընկալումներից, որ ինքը գոնե ես չեմ ճանաչում, միգուցե կա, որ ինքը հպարտ չզգար իրեն, չգիտեմ, նույնացում չունենար այդ երևը, ով է Գրիգոր Նարեկացին, մեկը չհարցրեց, ով է, հայ եկեղեցու վարդապետը Գրիգոր Նարեկացին։ Հիմա կասեն հայ եկեղեցին հալածել է Նարեկացուն, ոչ, սրբացրել է Նարեկացուն, սրբադասել է նրան, որի պատճառով այսօր այդ տիեզերական արժեքը, մնայուն արժեքը, որի հետ մենք անկախ մեր ունեցած դավանական մտավոր զանազանում տարբերություններից ուզում ենք նույնանալ, ուրիշ բան չենք ուզում անել։ Երկրորդ օրինակը պիտի տամ, վերջերս քիչ առաջ, ես անձնապես ունեցել եմ այդ փորձառությունը, բայց վերջերս մի քանի օր առաջ 17 դերսիմցի հայեր մկրտվեցին, որպեսի իրենց բարերն եմ կրկնում, ոչ ոք թող սխալ չմեկնաբանի, իրենց բարերը, որպեսի իրենց ինքնությունը վերականգնեն։ Սա ի՞նչ է նշանակում, դրանք մահմեդական հայեր են, շատ հարգելի, ոչ ոք չի մերժել նրանց, բայց մարդիկ իրենք են այդպես նույնականացրել իրենց, իրենք են այդ ցանկությունը հայտնել, նշանակում է խորքում ինչ-որ ճշմարտություն, գոյություն ունի այդտեղ, չէ՞, մարդկանց կյանքում, որ ուզում են իրենք նույնականացնել իրենց։ Եվ ես երկու հոգիներ եմ մկրտել, Տիգրանակերտցի հայեր, մահմեդական հայեր, որոնք իրենք իրենց ցանկությամբ դարձալ ուզել են վերադառնալ դեպի իրենց, նորից եմ կրկնում, դեպի իրենց ինքնություն։ Այս ու անդերձ, այս բոլորը ասելով անդերձ, խտրականություն, գոյություն չունի հայ եկեղեցում, եթե
azat mătchi, mătațovucian, hargan că te reunețel, bolor arumnelor, da, hai, e cherețul meu te reunețel. Uriș voci mite, il voci armata ca în hăstucian, nu-i nischi, voroșachi, gățerii, archelknerii, hordornerii, rangnerii, șarkin, dar ți-al e chele azatucian. Asta sunt sociala cam varta pe tuțiune, cam hai să că ciune în alu pacearnării smecneli e rele ain. Vor hai e chiar în șat cheteri, vrea martu, anznacan, anatacan, azatuțiune, gnahatelov ci sahmanel. De vor uite, iura canciul varta pe tacan chet sahmanel, îți vor ușa că azatuțian sahmana pe acum e drbun. E da, șat ăsta că pot chere. Este ca rogă maselim, porțaruțiam, arocea pauțiam, volorti masin, iar pare sta ca în tatum neri masin în cosum. Hai, e chiar țin bațarță, bana zevum neciune, în poker, mini, hântineri masin, volunt, ai sur, zana zan, e chiar țin randra, dar nu nici uciuni, pentru că gândeam că m-ar tua azatuțiune. Șat la surpaza, ne dep cu mincioave, pai mă nervați, handrițian, ce asem bați să can, bați voci adecvat verea pe muncă, e chiar țin necat. E să handruci, ce mai este, arpige. Handrițian te cuzmi masi, arcio. Ca dușgohuțun am întrebat, cum vor iegereții masnăgit, ce e hahort, ce handrein, hântirneri. Nu-i nisc aveli coșt zeva gherpumneri, când vor iegereții, sertageața, ișhanuțane, e spasar cum e ișhanacan și așa. Ia să amazan ce drahet. Vor ne tiurin calman paceară. Tiurin calman paceară, gherku se caro în linel, e nerkin, e vartakin, nerkin e aini masto vor aini hamagorța acțiune, nici vor test nevume cam տեսանելի է, դա անկալում որպես սերտաճում, որովհետև իշխանությունների դժգոհություն գոյություն ունի, զանազան հարցերի նկատմամբ, բնականաբար, և այդ դժգոհությունը նաև տարածվում է այլ ոլորտների ու շերտերի վրա, այսօր նաև բնականաբար, եթե հակառակ լինի ընդդիմության կամ որևէ այլ միավորի հետ տեսնեմ, դիասեմ, որ սերտաճել են սրանց հետ, այսինքն որևէ կերպով հարաբերություն հաստատելու այդ քաղաքականությունը կամ մտածողությունը բնականաբար մարդկանց մտքի մեջ բերում է նրան, որ նույնականացված են, բայց եկեղեցին չի կարող իշխանության սերտաճել, որևէ ձևով չի կարող։ Բայց եկեղեցին չի էլ փորձում հարաբերվել, հաղորդակցվել ընդդիմության հետ, որպիսի նույնականացված պաշտոնական, այդպես չեմ ասի ես ընդդիմության կամ չընդդիմության, ես իշխանություններից էլ շատ մտերիմներ ունեմ, ընդդիմությունից էլ շատ մտերիմներ ունեմ, և այնտեղ են խոսում, և այնտեղ, և բոլորը նույնն է, այսինքն ես չեմ կարծում, որ պաշտոնական ինչ-որ վերաբերմունքի հարց կա, և ոչ մի խնդիր էլ չկա դրանք, բոլորը մեր եկեղեցու անդամներն են կամ մեր բարեկամներն են, ընկերներն են, հարազատներն են, և ոչ մի տարբերություն չկա, հոտի անդամներն են, ամեն ինչ են, այսինքն ես զանազանություն չեմ տեսնում, և որևէ մեկն էլ զանազանություն չի դրել, սա իշխանավոր է, նա ոչ իշխանավոր է, և այլն։ Չգիտեմ, երկրորդ պատճառը ես կասեմ, այն արտաքին պատճառներն են, որ ընդհանրապես այսօր աշխարհում նկատելի է, որ հոգևոր հաստատությունները որևէ ազգի կամ երկրի կյանքում, այնտեղ, որտեղ ազգեր գոյություն չունեն, որտեղ տնտեսական միություններն են, քաղաքական միավորներն են, որոնք ազգ գաղափարն են տալիս, օրինակ Ամերիկայի Միացյալ Նահանգները եւ այլն։ Ուրեմն այսօրվա այս իրականության մեջ ամբողջ շարժումը տնտեսական մարդ ստեղծելն է, մեր աշխարհը փորձում է դա մատուցել, հրամցնել։ Եվ բնականաբար ամենամեծ արգելքը հոգևոր հաստատություններն են։ Ես չեմ ուզում հիմա բազմաթիվ օրինակներ բերել, թե ինչ է տեղ ունենում այսօր Հայաստանում, եթե կուզեք դա այլ քննարկման նյութ է, և ինչպես է տեղ ունենում, և ովքեր են անում դրանք, թե ինչ ճանապարհներով, ես մի առիթով ասել եմ, և նորից չեմ տատանցում կրկնելու, որ հուդայի համբույրը մինչև այսօր շարունակվում է, կամ հուդայի այդ 30 արծաթյա փիլիսոփայություն մինչև այսօր շարունակվում է տարբեր տեսարաններով, տարբեր կերպերով, և եկեղեցին այսօր որևէ հարցի մասին երբ խոսում, անընդհատ տևական հարցակում գոյություն, տևական հարցակում, որևէ խնդրի մասին, որևէ ցանկացած, և ես կարող եմ վկայությունը ասել, մեկն էլ Civilnet-ի միջոցով հնչած արտահայտությունը, նույնիսկ այն դրական ժամանակահատվածում, թե գրավոր իմաստով, թե բանավոր, կաթողիկ է եկեղեցի է բացվել, այստեղ երկու հոգի նստած քննարկում են առանց հոգևորականի ներկայության, և իրենք իրենց վերլուծություններ են անում առանց իմանալու, թե ինչ է բովանդակությունը, չգիտեն բովանդակությունը ինչ է, և խոսում են, սա այդ մակերեսայնության փրփուրը թվում է, թե մարգարիտը, բայց այդպես չի, մարգարիտը ծովի տակն է, ծովի փրփուրը չի, և այդ արտաքին միջամտությունը, որ մարդկանց անընդհատ թելադրում, սխալներ կան բազմաթիվ, ես երբեք չեմ
ծածկել այդ սխալները։ Ես էլ եմ դրանցից մեկը, ես էլ եպիսկոպոս եմ, բարձրաստիճան հոգևորական եմ, ես էլ եմ սխալներ գործում, բազմաթիվ սխալներ, ով գիտի խոսքից մեջ էլ, ով գիտի չէ, հաստատ, բայց դրանք իմ համոզումներն են, եթե մեկը կարող է տար համոզել, ես միայն երախտապարտ կլինեմ։ Գործունեության իմաստով այո, լինում են, բազմաթիվ, կենդանի ապրող օրգանիզմ է եկեղեցին, եւ ի վերջո գոյություն են որոշակի քաղաքականություններ, որոնք սկզբունքային գետնի վրա չեն կոտրվում, բայց կիրառման ձևի, արտաքին ձևի մեջ կարող է տարբերություններ լինել։ Մենք ժամանակներն են գնահատում, թե ինչպես են ժամանակները, մարդկային ներուժներն են գնահատում։ Ես ամեն ինչ չեմ կարող խոսել, մենք ներքին բազմաթիվ քննարկումներ ենք ունենում հազար մի հարցի շուրջ, ամենափոքրից մինչև ամենամեծը, եւ այդ խնդիրները մենք շատ լավ ենք տեսնում հոգեվորականներ լինելով։ Բազմաթիվ հանդիպումներ են եղել պետական պաշտոնյաների հետ, բարձր ամենաբարձր աստիճանից մինչև զանազան աստիճանները, տարբեր մակարդակների վրա։ Ես ուզում եմ սա շատ պարզ ասել, այդ արհեստական ինչ-որ բանի վրա, ինչ-որ քայլի վրա խնդիրը վերցնելով, մեծացնելով, առանց փորձելու դա շտկելու կամ հասկանալու, այդ շարժումը գոյություն ունի այսօր Հայաստանում, եւ ամեն ինչի նկատմամբ գոյություն ունի, իշխանության էլ, հոգեվոր դաշտի էլ, ընդդիմության էլ, բոլորի նկատմամբ գոյություն ունի, համընդհանուր փորձ է արվում, համընդհանուր փչացման։ Նիհիլիզմ շարժում կա Հայաստանում։ Նիհիլիզմը չգիտեմ, բայց գոնե առևտրատնտեսային մարտ ստեղծելու տրամաբանության մեջ շատ հանգիստ պարկում է դա։ Շատ լավ, Սերբազան, դուք նշեցիք, որ եկեղեցին աճող կենդանի օրգանիզմ է։ Այո, կենդանի օրգանիզմ է։ Դատելով եկեղեցու եւ գոնե այն արձագանքներից, որոնք տեղի են ունենում եկեղեցու կամ հոգեվորականների այս կամ այն հարցազրույցից կամ վարքից հետո, տպավորությունը, որ այնուամենայնիվ հանրությունն ու եկեղեցին խոսում են տարբեր լեզուներով, եւ կա տեսակետ, որ պատճառներից մեկն էլ եկեղեցու, հայ առաքելական եկեղեցու արխաիկ կամ պահպանողական լինելն է։ Այ օրինակ Ռոմի Պապ Ֆրանցիսկոսը շատ ավելի ինտեգրված է ներկա գործընթացներին եւ շատ ավելի մոտ է կանգնած մարդկությանը հուզող խնդիրներին, խոսում է ցանկացած խնդրի մասին, անգամ անդրադառնում է նույնասեռականների խնդրին, փորձելով տալ նրանց որպես մարդու իրավունքների իրացման իրավունք։ Մեր եկեղեցին ունի որոշակի վերաբերմունք կոնկրետ խնդիրների նկատմամբ։ Գուցե դա է պատճառը, որ այնուամենայնիվ տարընթերցում է տեղի ունենում։ Լավ, ես ձեզ ասեմ, դուք ախր մեր եկեղեցին որպես իրական գործունեություն, ընդհանրապես ես կարող եմ ասել 20 տարեկան էլ չկա։ Իր հազարամյա պատմությամբ, իր ամբողջ պատմական փորձառությամբ հայ եկեղեցին նոր-նոր է սկսել ինչ-որ կերպով հրապարակ դուրս գալ, հարցերի քննարկումներ անել, տարբեր ոլորտների նկատմամբ մտածողություններ հայտնել։ Դուք 100 մեր ձեզ պարզ օրինակ կտա, մեր գրասենյակը պահանջը դրված օրինակ մեր արջը, որ որոշակի ժամանակահատվածում 5-6-10 տարի մաքսիմում, եթե այդքան կապրենք, ուրեմն ամբողջ հայեցակարգի գոնե պատկերը ստեղծել, որի վրա պիտի կառուցի մնացածը։ Կաթոլիկ եկեղեցում տևել է 100 տարի։ 100 տարի, այսինքն այն փորձառության շրջանը, որ այս ամբողջ ժամանակահատվածում միայն կառուցելով ինստիտուտներ, կառուցելով իշխանություն, տիրապետություններ ունենալով, այդ հսկայական մարմինը համեմատում է գրեթե, ես նորից կասեմ, 20 ամյա կյանք ունեցող կենթանության որպես ապրող միավոր հանրային կյանքում, այդպես եմ ասում, չասեք հիմա հայ եկեղեցին ինչ է 20 տարի կա։ Հասկանում եմ, փոքր անկախացումից հետո տեղի ունեցած։ Ուրեմն 20 տարի, նույնիսկ անկախությունից շատ հետո եմ ասում, ես 95-ից հետո, 6-ից, 7-ից, այս ժամանակներից սկսած, ուրեմն ամեն ինչի պակաս ենք ունեցել մենք, ամեն ինչը, հիմա նոր-նորը սկսել է ամեն ինչը կամած-կամած գալ, մարդ ամենակարևոր ուժը ո՞րն է, մարդը։ Մարդ ուժի պակասը ամենամեծն է եղել եկեղեցում, եւ այսօր էլ չեմ ասում, որ բավարարված է, բնականաբար ոչ, եւ մարդ ուժը միայն թվի մասին չի, չէ, մեր մտահոգությունը այսօր, ամենայն հայոց կաթողիկոսի մտահոգությունը որակի մասին էլ նաեւ, չէ, եւ առաջին հերթին որակի մասին, որպեսզի դուք վաղը չգանգատվեք, չասելու ան, որ ես եկեղեցին գնում ենք այսպես, մեկը գնում ենք այնպես, այդ բոլոր ժառանգությունը ստացվել, եւ հիմա երբ խոսում ենք համեմատության եզր ենք անցնում, ես կարծում եմ, որ դա այդքան էլ չի համապատասխանում, այդուհանդերձ գնահատելով հանդերձ Ռոմի Պապի
ելույթները, դրսևորումները, դիրքորոշումները, պետք է ասեմ, որ նաև մի մեծ PR ընկերություն էլ է գործում, այսինքն պետք է կաթոլիկ եկեղեցին այսօր բազմաթիվ խնդիրներ ունի, այդպես Հռոմի Պապի պատկերով չի վերջանում հարցը, հազար հարգանքով, բայց հազարավոր խնդիրներ ունի, ես չեմ ուզում հիմա դրանք արծարծել, որովհետև մեր հարցը չի դա, եւ ես չեմ ուզում այնտեղ գնալ։ Եվ երբ, այսինքն նաև այդ խոսքերը կամ արտահայտությունը լինում է ձևավորված ավանդության վրա, հիման վրա, դրանց վերլուծության վրա, դրանց թարմացման, արտահայտման կերպերի վրա, մենք նոր սկսում ենք ավանդություն ձևավորել, ոչ թե ձևավորված ավանդության մասին ենք խոսում։ Շատ լավ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ Սերբազան։ Շնորհակալություն ձեզ համար եւ Աստված օգնական։ Աստված պահապան, խաղաղություն ձեզ էլ, հաջողություն եմ ուղղում, շնորհակալություն։ Շնորհակալություն ձեզ, շնորհակալություն նաեւ ձեզ, շարունակեք հետեւել CivilNet-ին։